Ուրեմն նախ ճիշտ կլինի երևի ես կոչը կարդամ ու դրա հետ կապված նաև հարցեր, որպեսզի ավելի հստակ լինի, ուրեմն ազգային համաձայնություն կուսակցության կոչը Հայաստանի քաղաքացիներին։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 20-ին Հայաստանը կանգնելու է մեր նորագույն պատմության ողջ շրջանում ամենաբախտորոշ ընտրության առջև։ Ցավոք ստացվել է այնպես, որ այս պահին մենք ընտրություն չենք կատարելու ավելի շատ կամ քիչ բարեկեցիկ կյանքի, ազատական կամ սոցիալիստական ծրագրերի, նույնիսկ կոսմոպոլիտիզմի եւ ազգայնականության միջև։ Մեր ընտրությունը հայրենիք պետություն ունենալու եւ ընդհանրապես ոչինչ չունենալու միջև է։ Ազգային համաձայնություն կուսակցությունը բազմիցս ահազանգել է սպասվող դավաճանության եւ աղետի մասին։ Ցավոք չհաջողվեց օր առաջ հեռացնել օտար ուժերի հովանավորությամբ եւ շանտաժի միջոցով սահմանադրական կարգը տապալած իշխանությունը Հայաստանում բռնազավթած Փաշինյանին եւ նրա խունտային։ Այժմ ունենք այն, ինչ ունենք։ Արցախի 75%-ի կորուստ, հազարավոր զոհեր, վիրավորներ, տեղահանվածներ եւ գերիներ։ Թշնամին արդեն իսկ ցույց է տալիս, որ կանգ չի առնելու, եւ հաջորդ թիրախը Սյունիքն ու Վայոց ձորն են։ Հայաստանի գոյության հեռանկարը մեկը միշտ փակելու եւ համաթուրանական միասնությունը իրողություն դարձնելու մղումով։ Այսօր միայն մեկ առաջնորդ եւ քաղաքական ուժ կա, որ ի վիճակի է վերցնել պատասխանատվությունը եւ ճշգրիտ հավասարակշռված, հաշվարկված քայլերով դուրս բերել երկիրը վերջնական կործանումից։ Այդ առաջնորդը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է, իսկ քաղաքական ուժը իր գլխավորած Հայաստան դաշինքը։ Ազգային համաձայնություն կուսակցությունը Հայաստանի բոլոր քաղաքացիներին կոչ է անում հունիսի 20-ին քվեարկել Հայաստան դաշինքի օգտին։ Տիպ 24 քվեաթերթիկը քվեատուփը նետելով ձեզանից յուրաքանչյուրը առանց չափազանցության իր անձնական ներդրումն է ունենալու հայրենիքի եւ հայ ժողովրդի փրկության գործում։ Ազգային համաձայնություն կուսակցության քաղաքական խորհուրդ։ Ուրեմն ինչ վերաբերվում է կոչին, ինչ է ուղղված ողջ ժողովրդին, որովհետև ձեզ համար համենայն դեպս կարծում եմ գաղտնիք չէ, որ մեր կուսակցությունը 3 տարի է հենց այդ մասին էր խոսում եւ մենք մեր կուսակիցներին ավելորդ անգամ դիմելու խնդիր չենք տեսել։ Ինչ վերաբերվում է կոնկրետ նաև այսօր պարոն Վարդեվանյան կապված հանրահավաքի հետ, երբ որ հատումների հետ կապված ասեմ, որ ես տարբեր առիթներով ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի թիվ 1 սադրիչն է, ընդ որում ինքը սադրեց եւ մարտի 1-ին, այնուհետև հեռացավ, ինքը ամեն անգամ փորձել է սադրել, ինքը սադրեց անգամ պատերազմը, այդ պատերազմը նաև սադրանքի հետևանք էր, այնպես որ մենք իրենից հաստատ կարող ենք սպասել այդ սադրանքը, բայց համոզված եմ, որ մեր ժողովուրդը զգոն կլինի, որովհետև այստեղ խնդիրը քաղաքական կուսակցության կամ քաղաքական դաշինքների խնդիր չի կամ կուսակցությունների խնդիր չի։ Ռոբերտ Քոչարյանը համաժողովրդական առաջնորդ է եւ Ռոբերտ Քոչարյանի ամբողջ քարոզարշավը եւ Հայաստան դաշինքի քարոզարշավը հենց ցույց են տալիս, որ իր վարկանիշը Հայաստան դաշինքի վարկանիշը կարելի ասել մեկ ու քանի գործակցով երկրաչափական պրոգրեսիայի արագությամբ մեծանում է, որտեղ Նիկոլ Փաշինյանի համոզված եմ, ոչ միայն թվեր են ասում, այլ նաև հանդիպումները տարբեր մարդկանց հետ, մեր համակիրների հետ, ժողովրդի հետ ցույց են տալիս, որ շատերը նույնիսկ ասենք դիրքորոշում ցույց չեն տալիս, բայց հստակ Հայաստան դաշինքի կողմնակից են, որովհետև այստեղ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժը մրցակցությունից դուրս է։ Մենք տեսնում ենք, որ այդ թիմը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ ապացուցել է, որ ըստ էության ինքը հակաճգնաժամային արտակարգ իրավիճակներում շատ լուրջ ներդրում է ունեցել եւ կարողություններ ունի։ Ես նույնիսկ լինելով մաթեմատիկոս հետաքրքիր օրինաչափություն նկատեցի, որ
Երբ որ 24-ը վեր ենք լուծում պարզ արտադրիչների, 2 անգամ 3 եւ նույն գործողությունը ասենք կատարում ենք 2 գումարած 2 դառնում է 9, եթե բազմապատկում ենք 3 հատ 2-ներ եւ գումարում ենք 3 դառնում է 11, այսինքն կարծես թե 9-1-1 ստացվում է արտակարգ իրավիճակների իշխանություն, այսինքն Ռոբերտ Քոչարյանը 92 թվականին եղել է Արցախում, եղել է արտակարգ իրավիճակ, մենք պարտություններ էինք կրում եւ Ռոբերտ Քոչարյանին հաջողվել է բեկում մտցնել այդ պատերազմում։ Այնուհետև 97-ին գալով վարչապետ, 98-ին գալով իշխանության, ըստ էության ինքը 10 տարվա մեջ կարողացավ երկիրը հասցնել այնպիսի վիճակի, որ կարծես թե մենք տարածաշրջանում ոչ միայն ուժեղ բանակը ունեինք, երկիրը տնտեսական աճ ուներ, մենք արժանապատիվ էինք ներկայացված բոլոր միջազգային կառույցներում եւ ընդհանրապես ինքը, ինչպես ասում են, նույն գերտերությունների անգամ ղեկավարների հետ շատ արժանապատիվ էր իրեն պահում եւ ինքը Հայաստանի միակ ղեկավարն է, որը հանդիպեց Ամերիկայի 2 նախագահների, տարբեր կուսակցությունների նախագահների հետ։ Այնպես որ այսօր մենք իրոք այնպիսի վիճակում ենք, որ ժողովուրդը պիտի հասկանա, որ այլևս այստեղ քաղաքական կրկնում եմ ընտրության խնդիր չի, սա փրկության խնդիր է, ամեն մեկը պիտի հասկանա, որ ինքը փրկում է իր ընտանիքը։ Ես համոզված եմ, որ եթե հարցում անցկացվի այնպես, որ իրենք կոպիտ ասած ներքին ձայնը լսենք իրենց այդ 20 քանի միավորների, իրենք համոզված եմ իրենք էլ կուզեն, որ Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության։ Համոզված եմ Նիկոլ Փաշինյանն էլ, որ ասում ապագա կա, ինքը իր ապագա, իր ընտանիքի ապագան էլ կարող է լինել նորմալ, եթե Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության, դա Հայաստան դաշինքը գա իշխանության։ Որովհետև այսօր իմիջիայլոց հիշում եք ինքը դուխով գլխարկ էր դնում, այսօր ես վերնիսաժում մանը մեկ է մի հատ դուխով գլխարկ չեմ ճարել։ Հիշում եք այն ժամանակ տեղ չկար, անգամ արծաթագործներն էին, ասենք դուխով գլխարկ վաճառում, չկա, այսինքն չկա, ինքը չունի հանրային աջակցություն։ Այդ մեքենաներով, որ տանում են տարբեր տեղեր, այդ նույն մեքենաներով հետ են գալիս, դրանք այստեղից տարված բերված մարդիկ են։ Իրականում ես համոզված եմ, որ ինքը չունի աջակցություն։ Իր վարկանիշը էապես նկատի ունեմ ցածր է Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքի վարկանիշից, ընդ որում օր-օրի նվազում է, հատկապես այն մարդիկ, որոնք այն ընտրողները, որոնք այն 52%-ը, որ 18 թվականին չգնացին ընտրության, հույս չկապելով Նիկոլ Փաշինյանի հետ, նկատի ունեմ եւ նաեւ որևէ մասնակից ուժի հետ չկապելով իրենց երազանքները, այդ ձայների մեծ մասը, այդ ընտրողների մեծ մասը ձայն է տալու Հայաստան դաշինքին։ Հայաստան դաշինքը ըստ էության քարոզարշավով նաև հույս է արթնացնում ժողովրդի մեջ, մարդիկ հասկանում են, որ այդ դրական նոտայով Հանրապետության երկրորդ նախագահի խոսելը, դաշինքի անդամների խոսելը դրական նոտայով իրենց հույս է արթնացնում, որ նայեք ասենք համեմատելու համար Նիկոլ Փաշինյանի ելույթները, այն որ 3 տարվա մեջ ինքը քաղաքական շուլերություն էր անում, դա ակնհայտ էր։ Հիմա փորձում է այդ շուլերությունով նաև սադրել իր համար, ասենք այսօր ես լսեցի, որ ինքը խոսեց հոկտեմբերի 27-ի մասին։ Հիմա ասեմ, որ հոկտեմբերի եւ 27-ը, եւ մարտի 1-ը, եւ 18 թվականի իշխանափոխությունը նույն ծրագրի բաղկացուցիչ մասեր են։ Հոկտեմբերի 27-ին դա նորից ես համոզված եմ թուրքական հետ կա, նորից օտար ուժերի ծրագիրներ, որը նպատակ ուներ ոչնչացնելու կառավարությունն ու ազգային ժողովը եւ մեղքը գցելու երկրորդ նախագահի վրա, որպեսզի պետությունը կործանեն։ Մարտի 1-ին նույնը արվեց։ Հիմա այսօր նորից այսպես ասած հոկտեմբերի 27-ին այն դեպքում, երբ որ ես տեղյակ եմ, որ նույն Արամ Սարգսյանը, երբ որ վարչապետ էր, իրենք մի քանի հոգով անգամ Նայիրի Հունանյանին աչքերը կապած տարել են սովետաշեն, աղբանոց, ձենք են քաշելի վրա ստիպելով, որպեսզի ցուցմունք տա։ Այնպես որ ես համոզված եմ, որ
Հայաստան դաշինքը հաղթելու է։ Սադրանքներից մենք չպիտի վախենանք այն իմաստով, որ անկախ ամեն ինչից համոզված եմ ժողովուրդը իր մեջ ուժ է գտնելու իր ապագայի հույսը կապելու համար Հայաստան դաշինքի եւ երկրորդ նախագահի հետ։ Շնորհակալություն, լավ եղեք։ Հաղթել ամեն ինչ շատ լավ է լինելու։